Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյան Իրանի Իսլամական Հանրապետություն ժամանեց մասնակցելու Իրանի նախագահ Իբրահիմ Ռայսի, արտաքին գործոստ նախարար Հուսեյն Ամիր Աբդուլլահյանի եւ անոնց ուղեկցող մյուս պաշտոնյաներուն հրաժեշտի արարողության, որոնք զոհվեցան ուղղաթիրի արգածին պատճառով։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի գլխավորած պատվիրակության դասբին մեջ են նաեւ Հայաստանի արտաքին գործոստ նախարար Արարատ Միրզոյան եւ փոխվարչապետ Մհեր Գրիգորյան։ Հայաստանի ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյան Հայաստանի մեջ Իրանի դեսպանատան մեջ հարգանքի դուրք մատուցեց ուղղաթիրի արգածին պատճառով զոհված Իրանի նախագահ Իբրահիմ Ռայսի եւ արտաքին գործոստ նախարար Հուսեյն Ամիր Աբդուլլահյանի եւ անոնց ուղեկցող այլ պաշտոնյաներու հիշատակին։ Ազգային ժողովի նախագահը քրարում գդարած է դեսպանատան բացված Սուկի Մադյանին մեջ։ Լրագրողներուն այդ զրույցին ազգային ժողովի նախագահը ցավակցություն հայտնեց Իրանի բարեկամ ժողովրդին, մեջբերեմ շատ ցավալի է գցավակցին բարեկամ երկրի ժողովրդին այս շատ անսպասելի և անհասկնալի իրադարձության հետ կապված։ Թերևս գիտեք, որ նախադեսված էր նախագահի այցելությունը Հայաստան, այդ մեզի համար շատ կարևոր էր և հիմա մենք նույնպես շատ գցավինք այս ողբերգության հետ կապված, ասաց Սիմոնյան։ Սուկի Մադյանին մեջ քրարում գդարած է նաև Հայաստանի բարձր արհեստագիտական արդյունաբերության նախարար Մխիթար Հայրաբեթյանը։ Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյան ընդունեց Հայաստանի մեջ ՄԱԿ գրասենյակի մշտական համագարկող ՄԱԿ անվտանգության հարցերով պատասխանատու Ֆրանսուազ Ժակոբը։ Նախագահը շնորհավորած է պատասխանատու պաշտոնին մեջ նշանակվելուն առիթով եւ հաջողություններ մաղթած հետագա աշխատանքի մեջ։ Հանդիպման ընթացքին քննարկված են ՄԱԿ-ի գայուն զարգացման ծրագրի փոխգործակցության ընդլայնման վերաբերյալ հարցեր։ Անդրադարձ կատարված է ՄԱԿ-ի աջակցությամբ համատեղ իրականացվող շարք մնախածերություններուն եւ ծրագրերուն։ Հանրապետության նախագահը իր խոսքին մեջ բարձր կնահատած է ՄԱԿ-ի գողմեն գյանքի գոչված ընկերային տարբեր ծրագիրները, Լեռնային Ղարաբաղեն բռնի դեղահանվածներուն ցուցաբերվող մարդասիրական աջակցությունը։ Մայիսի 21-ին տեղի ունեցավ Քաղաքացիական պայմանագիր գուսակցության վարչության նիստը, որը վարեց վարչության նախագահ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյան, կհայտնեն գուսակցության մամլոձարայութենեն։ Աբու Դաբիի մեջ մայիսի 20-21-ին տեղի ունեցավ Հայաստան-Էմիրատներ միջկառավարական համատեղ հանձնաժողովի երկրորդ նիստը, հայկական կողմեն նիստը նախագահեց Հայաստանի դնդեսության նախարար Քևոր Բաբոյան, իսկ Էմիրատի կողմեն pedagan նախարար Ահմեդ Ալիլ Սայեգը։ Հարկարժան կորձնգերոջս հետ քննարկեցինք հայ էմիրատական դնդեսական հարաբերությունների խորացման հարցերու ողջ շրջանակ, եկանք կարևոր համաձայնություններով, որոնց շուրջ ստորագրեցինք փաստաթուղթը, քրաձե Բաբոյան թիմադեդրի էջին։ ՄԱԿ-ի մամլոձարայությունը հայտնած է, որ գազմագերբության գլխավոր քարտուղարը ուշադիր կհետևի Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հարաբերություններու կարգավորման գործընթացին։ Գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտիերեշ ողջունած է ապրիլ 19-ին սահմաններու սահմանազատման հարցով ձեռքբերված համաձայնությունը։ Ան կողմերուն գոչ արած է շարունակելու գործընթացը սահմանի մնացած հատվածներուն եւ կարգավորելու բոլոր չլուծված հարցերը հարաբերություններու լիարժեք կարգավորման հասնելու համար, ըսված է մամլոձարայության հայտարարության մեջ։ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարը ողջունած է նաեւ հաստը, որ Ադրբեջանն ու Հայաստանը ներկայիս կշարունակեն աշխատել խաղաղության համաձայնագրի ուղղությամբ։ Ռուսաստանեն թույլատրված է Հայաստան արտահանել 28,000 տոն շաքարավազ, հայտարարած է Ռուսաստանի գյուղատնտեսության նախարար Օքսանա Լուտ։ Նշված է, որ Ռուսաստանեն ՅԱԴՄ երկիրներ շաքարի մատակարարման իրավունք ստացած են 16 գազմագերբություններ։ ՅԱԴՄ Եվրասիական տնտեսագամիության երկիրներ արտահանելու համար գյուղնախարարությունը արդակին արևդրային գործունեության մասնակիցներուն միջև փաշխած է 181,000 տոն շաքար։ Նշենք, որ շաքարի արտահանման համար ժամանակավոր արգելք Ռուսաստանի կառավարությունը սահմանեց 2024 թվականի մայիսի սկիզբեն մինչև օգոստոս 31։ Այս որոշումը ուղղված է ներքին բարենային շուգայի գայունության բահբանության, ադոր հետ մեկտեղ նախադեսված է որոշակի ձավալներով շաքարի մատակարարում ՅԱԴՄ երկիրներ։ Նորվեգիո գարավարությունը Բաղեստինը պաշտոնապես կճանչնա որպես պետություն, այս մասին ասված է Նորվեգիո գարավարության գայքի մեջ հրապարակված հաղորդակցության մեջ։ Նորվեգիո գարավարությունը որոշած է, որ Նորվեգիան Բաղեստինը ճանչնա որպես պետություն։ Պատերազմի թեժ բահուն, երբ տասնյակ հազարավոր մարդիկ սպանվեցան եւ վիրավորվեցան, մենք պետք է բահբանենք միակ այլընտրանքը, որը գարաչարգի քաղաքական լուծում տալ, ինչպես իսրայելցիներուն, այնպես էլ բաղեստինցիներուն համար, երկու պետություն, որոնք կապրին կողք կողքի խաղաղության եւ անվտանգության պայմաններուն մեջ։ Հաղորդակրության մեջ մեջբերված է Նորվեգիո վարչապետ Յոնաս Գար Ստյորեի խոսքը, նշված է, որ որոշումը ուժի մեջ կմտնե մայիսի 28-ին։
Իրանի նախագահի աշխատագազմի ղեկավար Ղուլամ Հուսեյն Իսմայլին պատմած է նախագահ Իբրահիմ Ռայիսի ուղղաթիրի գործանման նորմալ ռամասնություններ։ Ինքը վարչագազմի ղեկավարը թռած է մյուս ուղղաթիրով, որը բարեհաջող վայրը չկատարեց։ Քաղաքական գործիչին խոսքով այդ մարախուղ չէր, թերևս գիրջի խորքը մարախուղ գար, բայց մեր թռիչքի ճամփուն մարախուղ չգար։ Ամբերը քիչ մ ավելի բարձր էին, քան ուղղաթիրը, ասաց է Պաշտոնյան, որուն խոսքը գմեջ բերե Իրանն։ Ըստ Իսմայլի, նախագահի ուղղաթիրի օտաչուն հրամայած է բոլոր ուղղաթիրներում բարձրանալ ամբերեն վեր, օտաչուները ենթարկված են հրամանին։ Ատկե մոտ 32 վայրկյան անց ուղղաթիրի անցնագազմը նկատած է նախագահական ուղղաթիրի անհետացումը։ Ատկե հետո օտաչուն քանի մշրջան գդարած է փորձելով գտնել նախագահին և արդակին գործոստնախարարին տեղափոխող ուղղաթիրը կամ գապվիլ անցնագազմին կամ ուղևորներեն մեկուն հետ։ Հնարավոր չէ եղած գապ հաստատել, արդեն այն ժամանակ կենթացրվեր, որ Bell 212-ը վթարի ենթարկված է։ Ատկե յետք գապ հաստատած է Իրանի Թավրիզ քաղաքի Ջումա մզգիթի իմամ Սայեդ Մուհամմեդ Ալիլ Հաշեմը։ Ան գտնված է անհետացած ուղղաթիրին մեջ և հայտնած է գործանման մասին։ Ան օր հետ գապը բահբանված է մահվան նախորդած քանի ժամվան ընթացքին։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտին հայտարարած է, որ Մոսկվան պատրաստ է շարունակելու համագործակցությունը Թեհրանի հետ, այնպես ինչպես գար Հանրապետության նախագահ Իբրահիմ Ռայիսի օրոք։ Մեր կողմեն մենք ամեն ինչ ընելու ենք, որպեսզի ռուս-իրանական հարաբերությունները շարունակվին, այս հունով վստահեցուցած է Ռուսաստանի ղեկավարը։ Պուտին մեծ կորուստ անվանած է իրանցի պաշտոնագից Ռայիսի մահը, որը անոր խոսքով շատ վստահելի գործընկեր էր և իր խոսքին դեր մարդ։ Ֆրանսահայ նշանավոր երգիչ, երգահան, բանաստեղծ, գրող, դերասան և հասարակական գործիչ Շարլ Ազնավուրի ծննդյան օրն է։ Ան այսօր 100 տարեկան պիտի դառնար։ Շարլ Ազնավուր ցայնագրած է մոտ 1200 երգ տարբեր լեզուներով։ Ազնավուրը ֆրանսալեզու ամենեն հայտնի երգիչները մեկն է։ Շարլ Ազնավուր ծննդյան անունով Շահնուր Վաղինակ Ազնավուրյան ծնած է Փարիզի մեջ հայ քաղաքտականներու Միշա և Քնար Ազնավուրյաններու ընտանիքի մեջ։ 1988-ի Սպիտակի երգաշարժի օրերուն անմիջապես Հայաստան եկավ և ստեղծեց Ազնավուրը Հայաստանի համար հիմնադրամա։ Աշխարհահռչակ երաժիշտներով հետ ցայնագրեց քեզ համար Հայաստան երգը, որուն վաճարկեն ստացված ամբողջ հասույթը, նույնպես փոխանցեց երգաշարժին դուժաց հազարավոր ընտանիքներու։ Ազնավուր 1995-ին Հայաստանի նախագահի հատուկ անձնարարություններու կիցով պատվավոր թեսպանն էր։ ՅՈՒՆԵՍԿՕ-ի մեջ Հայաստանի մշտական պատվիրակ 2009-ին նշանակվեցավ Հայաստանի արտագարգ և լիազոր թեսպան Զվիցերիո մեջ։ Արժանացավ Հայաստանի ազգային հերոսի կոչման, բարգևադրվեցավ Լեռնային Ղարաբաղի Գրիգոր Լուսավորիչ և Թեկեյան Մշակութային Միության Աթամանտագուր Արարատ շքանշաններով։ Ֆրանսայի Բատվո Լեկյոնի երկու շքանշանով 2009-ին ճանցվեցավ 20-րդ դարու լավագույն երգիչ։ Շարլ Ազնավուրը գյանքեն հերացավ 2018 թվականի հոկտեմբեր 1-ին, աշխարհին թողնելով երաժշտական հարուստ ժառանգությունը։ Ձեզ հետ է Անի Զեյթունցյանը։